Անապայից Երևան ճանապարհորդության վերջնակետը 19-ամյա Էդուարդ Մկրտչյանի համար եղավ Արցախը։ Երկկողմանի ծնողազուրկ ու հայրենիքից հեռու ծնված երիտասարդը գալիս էր կրելու հայոց բանակի զինվորի համազգեստը։ Ծառայությունս լավ անցավ։ Ամեն ինչ ես սովորելուց մել է, մի քիչ դժվար, որովհետև Ռուսաստանից եմ եկել 18-ին եւ չեմ կարացե ոչ խոսամ, ոչ գրել, որ չկարդամ, հիմա տենց խոսում եմ։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին եղավ անսպասելին։ Պատերազմի լուրը դեռ սահման չհասած, տղաները կազմպատրաստ սպասում էին իրենց հրամանին, րոպեներ անց արդեն դիրքերում էին։ Օթայինով մեզ խփելու ցնել է սամալյոտ, վերտալյոտ, մինամեոտ, Սմերժ, Գրադ, Տոր, տենց տարբեր զենքով խփելու ցնել է։ Դուխի չափ չկա, էլի, այդքան դուխ կա, որ խոսքի տենց չես կարող չափը ասես։ Մեր տղեկը շատ բանը տենց սպլաչոնի մարդին։ Մենք ոչ մի ժամանակ չենք ունեցել, որ տենց ավելորդ խոսակցություն ունենանք։ Մենք իմացել ենք ինչի համար ենք կայնած դե ու պաշտպանում ենք մեր տեղը, մեր տունը, մեր տանիքը, մեր Հայաստանը, մեր Ղարաբաղը։ Մենք իմացել ենք, որ ավելորդ մի բառը կարող արժանի լինի մեկի կյանքի։ Այնտեղ առաջնագծում թե անդառնալի կորուստներ էին, թե ոգևորություն և թե հաղթական պահեր։ Երկար օրեր սահմանը պահելուց հետո Էդուարդը նույնպես վիրավորվեց։ Ես երբ վիրավորվեցի, մի քիչ խառնված է վիճակը այլ է մեր մոտ, որովհետև մեզի տենց հանգիստ չեն թողը, միանգամից մի 4-5 հատ էլ իր հետևից խփին մեր վրա, ու արդեն մենք հասկացանք ոչ թե ավտոյի վրա խփում են, այլ մեր վրա, արդեն իրանց ցելը մենք ենք էլ։ Շատ մարդը վիրավորվել այդ օրը, իմ դասակը կեսից շատը, ցուցամատս ամենաշատը վնասված, ոսկորս է ջարդած, ջլերս է կտրած, ու ներվային սիստեման վնասված է, ես մատերս չեմ զգում հիմա։ Հայրենիքից հեռու մեծանալով նա չէր կարող այն չտեսնել ու չզգալ, մտադիր է մնալ ու ապրել այնտեղ, որտեղ կռիվ է տվել։ Ես ուզում եմ մնամ Հայաստան, իհարկե ես իմանում եմ, որ դժվար է լինելու է, այդքան հեշտ չէ, էլի ամեն տեղը դժվար է, բայց դե ես ապրեցի 17 տարի Ռուսաստան, տեսա այդ կյանքը, ուզում եմ մի քիչ էլ ապրեմ Հայաստան, որովհետև ինձ այստեղ ավելի դուրս գալիս է Հայաստանը, ապրեմ, սովորեմ, ամուսնանամ և տենամ արդեն հաջորդ իմ գործողությունների։ Սեպտեմբերին սկսված կռիվը երիտասարդ սերունդը դեռ չի ավարտել, ակարակորդի յուրաքանչյուր շեղմանը կհետևի արժանի հակահարվածը։ Տրամադրվածությունը լավ է էլ է, մենք նախ դիմացել ենք, որ այդ կռիվը մենք չենք կարողանալու կռվենք, մենք չել կռվել ենք, որտեվ եւ դժվար է էլ է մի քիչ այդ կռիվը էլ է, որովհետև զորքի կռիվ չէ էլ է, այդ հանրապես տենց դեմ դիմաց չէ էլ է։